արվեստավորի կինը անպայման ունենար ոսկյա կամ արծաթյա ճոր բազումներ։ Ու հատկապես ինչն է հետաքրքիր, որ նույնիսկ որ եղբայրս, որ ասենք տեղ էր գնալ լինում, անպայման իրեն այդ մադանին մադա անցկացներ, ուրիշ օր չէր տնում, բայց այդ օրը ասենք մի տեղ նույնն է եղել, ասենք հարսանիք գնալ, կանանց որ տարել, անպայման պետք է այդ ոսկե բիլազուգը դներ գնալ, ոնց որ դա անունի խնդիր էր էլի արդեն։ Էրզրումցի Կոշտոյանների արծաթե ապարանջանները լավ հայտնի են բնիկ գյումրեցիներին։ Երկաթյա մուրճի ձայների ներքո անցած մանկությունն ու արհեստավոր պապերի գործի շարունակությունը դարձավ Վարպետ Ցոլակի կյանքի նպատակը։ 4 սերունդ արծատագործության ուր պարհեստը հասցրեցին 21-րդ դար։ Լավագույն զարդն էլ Վարպետն առաջին անգամ սիրելի տիկ նոչ համար է պատրաստել։ Դե կնոջ համար շատ բաներ են պատրաստել, հենց իր արվա ժամանակ դրանով երևի գրավեցի։ Գոդի էի պատրաստել, արծաթյա զարդ էր, ինչը հետաքրքիր էր աղջիկներին, նաև նման բաներ պատրաստել եմ։ 1850-ական թվականներին գաղթելով Էրզրումից Աղասի Կոշտոյան Ալեքսանդրապոլում սկսում է զբաղվել արծաթագործությամբ։ Որդին Գուրգեն Կոշտոյանը Ալեքպոլի կենտրոնում բացեց իր արհեստանոցը։ Կարճ ժամանակ անց նա Ալեքսանդրապոլում դառնում է հայտնի ու սիրված արհեստավորներից մեկը, որը չուներ պատվիրատուների պակաս։ Պապերից Վարպետին 5 գործիքներն են մնացել, որոնք եզակի են ամբողջ հանրապետությունում։ Այս կաղավարները բոլորը տարբեր նախշեր պատրաստվել են իրենց ձեռքերով, դրա համար եղել են հատուկ, ուրեմն առանձին ամեն մի նախշի համար պատրաստել են գործիք, որով մետաղի վրա հեշտականությամբ կարողացել են փորագրելով, խփելով, դաջելով ստանալ այս սարք, որը հետո արդեն բալցի միջոցով կարողացել են նախշը հանել և դարձել է արդեն ապարանջան, վզնոց։ Կոշտոյանների գործը դադարեց 1988 թվականի աղետից հետո, երկար տարիներ Վարպետ Ցոլակը մուրճը ձեռքը չէր վերցնում, արհեստի նկատմամբ կարոտն էր, որ ստիպեց Վարպետին շարունակել պապական արհեստը։ Վարպետացել է, բայց երկրաշարից հետո մի տեսակ կդրվեց այդ կապը, դե մինչև տուն, նորից տեղ, նորից մամ, բայց կարոտը ոնց որ բերեց նրան, որ նորից ինչ-որ մի բան գործիքների մի մասը հանեցի, տեղավորեցի, նորից սկսեցի այս կոնես արծաթյա բիլազուգները, զարդերը, օղեր, մատաններ, նման բաներ պատրաստել։ Արծաթե ապարանջաններ, մատանիներ, ականջողեր, հատուկ զարդանախշերով տարբերվող մուշուրբաններ ու հայկական գոտիներ, Վարպետի գործն առանձնահատուկ է, ստեղծագործում է գիրքը ձեռքին, հաշվի առնելով տարածաշրջանային յուրաքանչյուր առանձնահատկություն։ Վանի գոտին ուրիշ տեսակ է, Սյունիքինը այլ տեսակ է, Աղցխայինը այլ տեսակ է, այսինքն եղանակները տարբեր են եղել։ Գյուրվա գոտին եղել է ծուման, սպես բարձրաքանդակի ձևով, Սյունիքինը եղել է հարտապատկերային սևադայի միջոցով։ Վարպետ Ցոլակի գործը շարունակողը որդին է, բայց Վարպետը լուրջ հույսեր է կապել թոռան հետ։ Հետաքրքրությունն ու ձգտումը կա, Վարպետը հանգիստ է, քանի որ գիտե Կոշտոյանների պապական արհեստը շարունակող կա։ Օրինակ այն փոքրիկ թոռնից կան, մուրջան եմ էլի, մոդենում է, արդեն դու զգում ես, որ ինչ որ դաշկրի, փուկ սարա, ոտքով, արդեն ինքը այդ բաները տեսնելով 4 տարեկան է, բայց արդեն բաներ կա, որ իրեն մոտ արդեն ձգտում կա։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։